Արյուն է եղել աշխարում, եղել է եղերն ու կրիվ։ Լեռնացել են ուժեր við խարի, ամեհի ելած իր արդեմ։ Աշխարից հեռու մի գյուղում եղեգնիա մի սերինք կտրած, արևը երկել ու գարուն, այս հիվանդ հանճարեղ պատանին։ Ինչպես նկատեցինք հանճարեղ բանաստեղծ եղիշե Չարենցի խոսքերում, «մեր հանճարեղ պատանին մի սակ մեծ արենց է»։ Անչափ նվիրված է եղալ բնությանը, եւ բնության մեջ ստեղծելով իր համար սիմվոլներ, միպես օրինակ արևը եւ ղարունը գովերքել է դրանց ու դրանցից կյանք ստացել եւ փորձել փոխարինել իր պակաս եւ պակասող կյանքը նրանց մեջ եւ նրանցով բայց մեծարենցի ստեղծագործության մեջ մենք միայն չենք հանդիպում արևին կամ ղարնանը մենք նաեւ տեսնում ենք 기шеրվա գեղեցիկ պատկերներ ու 기шеրը յուրահատուկ ըկեր է դառնում մեծարենցի Գիշերվա հետաքրքիր մի ստեղծագործություն է՝ սիրերք բանաստեղծությունը։ նանուշ Գիշեր նանուշը, գիշերն #ին։ Աշիշովոցուն ու բալասանով։ Լուսերեն ճամփան ես կանցնիմ գինով։ Գիշեր նանուշը, գիշերն #ին։ Համբույրներ կուգան, հովեն ու ծովեն։ Համբույր լույսեն որ 4 դիսկը ցախքի։ Այս գիշեր տոն է, հոգուիս իրակի։ Համփույրներ կուգան, հովեն ու ծովեն։ Բայց լույսն իմ հոգուս քիչ-քիչ կմաշի։ Ժրթունք senz արավ միゃ կամփույրին։ Ծնցագին 기շեր, լույս ու լուսին։ Բայց լույսն իմ հոգուս քիչ-քիչ կմաշի։ Մի へտա քրկիչ ստեղծագործություն։ Այս ստեղծագործության մեջ հույզերը ալիքվում ու բախվում են գիշերվամթության մեջ բաց գիշերը բացարձակ մուտ չէ ինչպես մեծ արենցի կյանքը չէ մեծ արենցը թե իր մուտ կյանքում թե իր սարը կյանքում փնտրում ու գտնում է արևին փնտրում ու գտնում է գարունը ու նման կերպ նաև ստեղծագործության մենք մեջ մենք տեսնում ենք թե ինչպես մեծ արենցը փնտրում ու գտնում է լույսը որոնք լծվում են իր nerfs որոնք տոն են դարձնում իր կյանքը սակայն միևնույն է բանաստեղծը միշտ հիշում է որ իր կյանքը կիսատ է որի շունչը մարում է եւ իր հոգու լույսն է մարում ու այստեղ ցավոտ է նաեւ այն հանգամանքը որ լույսը մարում է դեռ չհամբուրած դեռ չգրկած ինչոր մեկին դեռ չսիրած դեռ կյանքը լիարժեք չվայելած ի՞նչ հնարավորություն է տալիս գիշերը բանաստեղծին գիշերվա մեջ հեղինակը կարող է ներդաշնակվել ինքն իր հետ տեսնել մթության մեջ արկածող լույսերը եւ այդ լույսերը banastegce փնտրում է, է իր կյանքում անդադար փնտրում է արևի մեջ գարնան մեջ գիշերվամ մեջ գիշերը ժամանակավոր է բաղը արtnացում պիտի լինի եւ այս արtnացումը զգում է մեծ արենցը զգում է թե ինչպես քիչ-քիչ մաշում է իր հոգին քիչ-քիչ մարում է իր հոգին բայց դա ոչ ֆիզիկական մարում է եւ ոչ հոգեվոր Բնությունը մեծարենցի համար ապաստան է։ Նա այնտեղ կարողանում է գտնել իր փրկությունը։ Նա գովերգում է կյանքը, գեղեցիկը, սերը եւ ամենակարևորը ցանկանում է ապրել։ Իսկ այս դասը եկեք միասին ամփոփենք Վահագն Դավթյանի խոսքերով։ Մեծարենցի պոեզիան ազնիվ կոչ է մարդուն՝ վերադառնալու ինքն իրեն եւ որքան հեռանանք մենք բնությունից։ Որքան հեռանանք ինքներս մեզանից, այնքան ավելի սիրելի ու մոտիկ պիտի դառնա մեզ մեծ արենցը, այնքան ավելի կարոտենք պիտի նրա ստեղծած բանաստեղծական աշխարը։